Ողջույն, ես Գեղամն եմ, Մամբրի արկակրթական կենտրոնի համար, այսօր կներկայացնեմ դեմո, ինչպես աշխատել Git-ի remote repository-ի հետ, կամ shared repo-ի հետ. Սա այն flow-ն է, որ հիմնականում development group-երը, այսինքն մեկից ավել developer-ները աշխատում են նույն project-ի վրա, օգտագործում են այս flow-ն, այս մեթոդը, remote repository-ի հետ աշխատելու flow-ն, project-ը զարգացնելու, develop-անելու համար. Այսօր հիմնականում կնայենք clone, pull, push, stash command-ները Git-ի։ Սա կլինի վերջին դեմո մեր այս շարքի, Git-ի ներկայացման շարքի։ Այս command-ները անցած անգամ նայել ենք, դեղինով նշել եմ, init, merge անցած ձայնագրություններում նայել ենք։ Այսօր կլինի այդ 4 command-ները, որոնք նշեցի, եւ remote-ը, բայց հպանցիկ կնայենք, ես դա դեմո չեմ անել, խոսեմ թե դրա մասին։ Ուրեմն նախնական ներկայացնեմ, թե flow-ն ինչպես է աշխատում, հա, ընկազմված է մի քանի քայլից, 6 նմա ես առանձնացրել, որոնց հերթականությունը կարևոր է պահել, հա, երբ որ աշխատում եք թիմում միասին ընդհանուր Git repository-ով։ Ուրեմն origin-ը դա մեր մոտ remote repo-ն է, իսկ տեղակայված է server-ում կամ ձեր կողքին ինչ-որ համակարգում, որից օգտվում են, այսպես ասած, մնացածը, բոլորը, ովքեր աշխատում են այդ project-ի վրա։ Եվ ներքևում save mass-ում դա ձեր մոտ local repo-ն է։ Այստեղ ենթադրվում է, որ արդեն դուք ունեք clone արած project-ը ձեր local համակարգում։ Առաջին քայլով, երբ սկսում ենք ինչ-որ task անել, հա, միշտ անում ենք git pull։ Git pull command-ով մենք repository-ից վերջին version-ը file-երի, վերջին commit-ը copy ենք անում, այսպես ասած, մեր մոտ ունենում ենք մեր մոտ։ Git pull-ը լավ, անցնենք հաջորդ քայլին, հա, սա այսինքն այն flow-ն եմ ես ներկայացնում, որը որ այդպես, հա, մեկից ավել developer-ներ աշխատելուց task են կատարում։ Ուրեմն git pull-ը պարտադիր անում ենք master branch-ի վրա, հիմնական branch-ի վրա, default branch, որը default-ով git-ի համար master-ը կոչվում։ Երկրորդ քայլը դա branch սարքելն է, հա, git branch, այս command-ին մենք ծանոթ ենք։ Առանձնացնում ենք, այսինքն branch-ը, սարքում ենք մի branch, երրորդ քայլով կատարում ենք փոփոխություններ այդ branch-ի վրա։ Չորրորդով commit ենք անում, այսինքն add, հետո commit, հա, add flow-ն ենք նայել ենք արդեն, համապատասխան message-ով։ 5-րդ քայլով մենք push ենք անում, այսինքն push ենք անում մեր change-ը, այդ branch-ը դեպի remote repo։ Այսինքն ուղարկում ենք մեր մոտի change-երը ընդհանուր repository-ան։ Ու 6-րդ քայլով create ենք անում pull request կամ merge request, հա, դրանք երկուսն էլ նույն բաներն են։ Այս վերջին քայլը կատարվում է հիմնականում web interface-ով տվյալ environment-ում, որը որ support է անում remote repo-ն, իսկ git push-ով, հա, create repo-ներով մենք ինչի համար ենք ստեղծում create PR-ները, ինչի համար ենք ստեղծում pull request-ները, որ թիմին pull request-ի իմաստը այն է, որ թիմին հնարավորություն տանք արդեն սկսեն comment-ներ գրել, review անել, իսկ այն իմաստը նաև, որ մենք վերջացրել ենք մեր task-ը այս branch-ում, արդեն կարող եք review անել, բայց դեռ դա merge չի գնում master-ի հետ, հա։ Merge-ը այս flow-ում կատարվում է remote repo-ում, այսինքն server-ի վրա, կատարում են over permission ունի merge անելու, բայց սովորաբար իմաստը նաև, որ PR-ները սարքվեն, pull request-ները սարքվեն, որպեսզի review արվի այդ change-ը, այդ branch-ը, եթե comment-ներ կան, նկատողություններ կան, տեղում հենց այդ web interface-ով գրվում են, fix-ում են դրանք հետո local, եթե կարիք լինում են, նորից են այդ նույն branch-ի վրա pull անում, այսինքն այդ change-երը կատարվում են git commit-ի արվում, հետո pull-ը արվում, push-ը արվում, կներեք, push-ը արվում, այսինքն ստացվում է, որ PR միջոցով մենք ունենում ենք review արած, review արված branch, որը ենթակա է արդեն merge լինելու ընդհանուր master կամ default կամ ամեն ինչ կլինի, հա, master branch-ի հետ։ Flow-ն հիմնականում սա է։ Մի քանի կետ է, որոնք ես առանձնացրել եմ, որոնք կարևոր է պահելը, դա հիշել, հա, այս մասին, որ միշտ նոր branch-երը սարքում ենք մեր default branch-երից, հա, այս դեպքում ես նշել եմ master,
սա գիտի դեֆոլտ բրանչն է, բայց ձեր մոտ կարող է այն անունը ուրիշ լինել, որ պրոյեկտի վրա որ դուք աշխատեք, դուք արդեն կիմանաք դե դեֆոլտ բրանչը գիտի ո՞րն է։ Այսինքն նոր բրանչերը միշտ սարքում են դեֆոլտ բրանչից։ Եթե իհարկե կարիքը չկա ուրիշ բրանչից սարքելու, հա սովորաբար սարքում են դեֆոլտ բրանչից, սա հիշում ենք։ Միշտ դեֆոլտ բրանչից ուրիշ բրանչ սարքելուց առաջ պարտադիր գիտ փուլ ենք անում, որ մենք մեր մոտ ունենանք վերջին քմիթը։ Այսինքն նոր բրանչը սարքվում է ամենավերջին քմիթից, որը որ ռեպոյում կա, ռեպո օրիգինում, օրիգինը դա ռեմոտ ռեպոզիտորիան է։ Մեր մոտ լոկալ, մեր մաստեր բրանչի վրա մեր բրանչից ոչ մի բան մերջ չենք անում, հա, մերջը տեղի ունենում միայն ռեմոտ ռեպոներում։ Մենք կարող ենք մեկից ավել փուշ անել նույն բրանչ, հա, նույն մի անգամ փուշ արեցինք, հա, ուղարկեցինք մեր չենջերը դեպի ռեմոտ ռեպո, եթե ինչ որ նկատողություններ կան, կոմենտներ կան, դրանք մեր մոտ ֆիքսում են, քմիթ ենք անում, կարող ենք երկրորդ անգամ էլի փուշ անել։ Եվ վերջինը կարող ենք մաստերը մեր բրանչի վրա մերջ անել։ Այսինքն այստեղ ես նշել եմ, հա, on երկու կետ կարա, երրորդն ու հինգերորդը, որ մեր չենջը մաստերի վրա չենք անում, այսինքն մաստերը չենք փոխում, բայց մաստերի քեյսեր կան, որ մաստերի բրանչը չենջերը կարող ենք մերջանել, այսինքն պետք է մերջանել մեր բրանչի հետ, այսինքն մենք չենք գնում մաստեր մերջանում մի հատ ուրիշ բրանչ մաստերի վրա, այլ այդ ուրիշ բրանչում մաստերը մերջ ենք անում մեր բրանչի հետ։ Դա այն դեպքում, երբ որ մաստերը փոխվել էր, մենք քմիթ ենք արել մեր բրանչի վրա, գնացել ենք մաստեր, փուլ ենք արել, այսինքն մաստերը փոխվեց, հետ են գալիս մեր բրանչ ու մերջ ենք անում մաստերը մեր բրանչի վրա, հա, head flow-ը հնարավոր է, թույլատրվում է։ Հիմա դեմոն ցույց տամ, հա, թե ինչպես անենք։ Ուրեմն ես նախատեսել եմ, վերցրել եմ GitLab-ը, GitLab-ից մի պրոյեկտ եմ նախատեսել այս դեմոյի համար, ես այն կկլոնավորեմ, այսինքն սկսում եմ ամենասկզբից։ Կլոն անելու համար ինձ պետք է URL-ը կամ SSH-ով կամ HTTPS-ով, ես կօգտագործեմ HTTPS-ը, եթե SSH-ն եք օգտագործում, պետք է ձեզ private public key-եր, հա, private-ը ձեր մոտ, public-ը տեղադրում եք այստեղ այս environment-ում, դա չենք նայի, հա, ես հիմա կսկսեմ HTTPS-ից, որի համար մեզ պետք է username և token։ Ունեմ մի folder այս դեմոյի համար, որը այս պահին դատարկ է, ոնց եմ clone անում, հա, ոնց եմ ունենում ես այդ repo-ն, git, clone, և path-ն եմ դնում։ Username-ը, այսինքն եթե դուք աշխատում եք արդեն պրոյեկտի վրա, հա, ինտեգրված եք պրոյեկտի development-ի process-ին, դուք ունենաք այս ամեն ինչը, հա, կամ ձեզ կտան, կամ հնարավորություն կտան նոր token ստեղծել, այսինքն username password-ի մասով այդքան չենք այդ կենտրոնանում այդ մասի վրա, դուք դա կունենաք ամենայն հավանականությամբ, երբ որ ինտեգրվեք թիմին։ Հիմա ես ինչ արեցի, git clone արեցի, տեսանք, որ այսպես տոկոսներ գնաց, հիմա մի հատ էլ եմ անում, տեսնում ենք, որ այդ ունեմ մի հատ folder, հա, հիմա մտնենք այդ folder-ի մեջ, տեսնում ենք, որ այն git repo ունի, հա, արդեն initialize արված, տեսնում ենք, որ կան file-եր, այս նույն file-երը այս մեր repo-ի, remote repo-ի file-երն են, հա, նույն պարունակությունը ես հիմա ունեցա, հիմա git pull ենք անում, այստեղ նորից ինձ կհարցնի այս ամեն ինչը, սա կասեմ ինչի համար git pull արեցինք, թե ինչպես անել, որ username password չհարցնի, դա դուք կարող ենք ինտերնետից գտնել, տեսնում ենք, որ up to date է, իսկ web-ում տեսնում ենք, որ այնտեղ 8 հատ commit կա, այսինքն մենք երբ որ git clone ենք անում, մենք վերջին version-ն ենք, այ վերջին commit-ն ենք մեր մոտ clone անում, դա նույն հավասարն է, ինչ որ սովորական ժամանակ, երբ որ արդեն աշխատում ենք պրոյեկտի վրա, git pull անենք։ Հիմա ես repo-ն արդեն իմ մոտ ունեցա, ինչ եմ անում, առաջին քայլով վերադառնանք այս
գրաֆիկին, առաջին քայլով դες փուլ ենք անում այն դեպքում, եթե ռեպոն մեր լոկալի հետ կմիտները չեն համապատասխան։ Ես նոր կրոնարացի մոտ համապատասխանում եմ, բայց կրկնեմ, հա, այսինքն ցույց տալու համար կրկնեմ, առաջինը գիտ փուլ ենք անում, գիտ փուլ նոր արեցի, username password ուզեց, հավաքեցի, գրեց որ up to date-ը։ Երկրորդ քայլով նոր բրանչ ենք սարքում, այս հերթականությունը պարտադիր է։ Այստեղ իրականում change-երի ու branch սարքելու հերթականությունը այդքան պարտադիր չի, կարող եք change անել, հետո branch սարքել, հետո add անել։ Բայց ճիշտ flow-ն, որ branch սարքեք, որ դուք հաստատ իմանաք ինչի վրա եք աշխատում, այսպես ասած, git branch, ունեք task 2, հա, նոր branch սարքեցի, հիմա որ git branch հավաքեմ, տեսնենք որ կա, բայց ակտիվ չի, git checkout եմ անում task 2 branch-ի վրա, տեսնում ենք որ branch-ը փոխվեց։ Ինչ եմ անում, երրորդ քայլը, հա, կատարում եմ իմ փոփոխությունները, կարող եմ կանալչով կամ ավելացնում կամ պակասեցնում, հա, ինչ փոփոխություն կատարեմ, եկեք այս readme file-ի մեջ այն ինչ փոփոխություն կատարենք, ավելացնենք մի ուրիշ տող, հա, not second, այն ինչ որ sense-ն պատահական բան, հա, ու save եմ անում, այսինքն իմաստը նայել, որ ես ունենամ ինչ որ edit այստեղ, git add ենք անում այս file-ը ու git commit, commit եմ անում changes, task 2, այս ֆորմատը պահում ենք եւ title-ն ենք դնում այդ task-ի, բայց ես այս բան title չունեմ, my first commit, հա, այսինքն ես հիմա դեռ ունեմ local commit branch, որը repo-ն չկա, հիմա ինչ եմ անում, հաջորդ քայլը, չորրորդ քայլը commit-ը արեցի արդեն, հինգերորդ քայլով push եմ անում, գրում եմ git push, push-ով ես իմ այդ local branch-ը, այս բանը, որի որ active branch-ը որ կա, այս active branch-ը ուղարկում եմ remote repo, git push origin, origin-ը նշանակում է remote repo-ն փոշան, task 2, հա, նույն անունն եմ գրում branch-ը, այսինքն իմ մոտի branch-ը պետք է համապատասխանի remote repo-ի branch-ին, այս credential-ների մասը թողնում եմ ձեզ, որ դուք լուծեք, որ չհարցնի ամեն անգամ, այսինքն եթե ճիշտ է կոնֆիգուրացված, ձեր մոտ չի հարցնի, հա, փուշկանը մի անգամից կգնա, հա, տեսանք որ report արեց, որ push-ը արել, նոր branch push-ը արվել, task 2 branch-ը ստեղծվել է remote repo-ում, նոր branch, հիմա գնում ենք GitLab, այստեղ գալիս եմ ես repository ու նայում եմ, մտնում եմ branch-երի բաժին, տեսնում եմ որ այստեղ արդեն git 2-ը ավելացել է, git 2-ս իմ գրած comment-ով, հա, հիմա click եմ անում change commit ID-ի վրա, տեսնում եմ իմ change-ը, հա, այս not second commit, հա, այս երրորդ օղը ավելացել է, այստեղ արդեն սա այն process-ն է, որ ես եմ ին review անում դեռ, հիմա հաջորդ քայլով ինչ ենք անում, այսինքն հինգերորդ քայլն էլ արեցինք, հա, git push արեցինք, ուղարկեցինք մեր change repo, հիմա մեր request եմ սարքում, այսինքն գալիս եմ branch-եր, այստեղ տեսնում ենք որ branch-եր, տեսնում ենք ին branch-ը, մտնում եմ ին branch-ի edge ու create merge request, GitLab-ում merge request է կոչվում, VSTS-ում, GitHub-ում դա pull request է կոչվում, իմաստը նույնն է, հա, բոլորը նույն բաներն են, իմաստը նաև որ մենք արդեն նշում ենք որ պատրաստ է սա խմբի կողմից review-ի եւ պատրաստ է merge-ի, եթե review-ն անցնի, ու submit merge request, ահա, merge request-ը պատրաստ է, այս ձախմասում ես տեսնում որ արդեն merge request-ը մեկ սարքված է եւ պատրաստ է, այսինքն մեր branch-ը review-ը, review-ն եթե կատարվեց, ամեն ինչ անցավ, ով permission ունի, հա, հիմնականում team leader-ը merge-ն անում, ես հիմա merge կանեմ ցույց տալու համար,
Ա, մերջ արվեց, եթե ես հետ գամ քմիտներին, այստեղ կտեսնեմ, որ այդ master branch-ի վերջին քմիտը իմ task 2-ի քմիտն է, այսինքն դրանից առաջ ես քմիտ էի արել local, այդ քմիտն էլ է պահում որպես քմիտ ID, հա, այստեղ։ Եվ merge request-ի նոր քմիտ է սարքվել, հա, merge-ի նոր քմիտ է եղել։ Սա էլ է 0CD9-ը։ Հիմա վերադառնանք local repo, ես ինչ եմ անում հաջորդ քայլով, երբ որ արդեն push եմ արել, git checkout եմ լինում master branch, git log ենք անում, վերջի երկու հատը, հա, տեսնենք, տեսնում ենք, որ իմ մոտ 50A6-ն է, հա, վերջին commit-ը, 50, հա, տեսնեմ, 17-ը, 17.83-ն է, ստեղ տեսնում ենք, որ 17.83-ը 4-րդն է, այսինքն repo-ում 4-րդն է, իմ մոտ վերջինն է, դա նշանակում է, որ repo-ում, երբ որ merge եղավ, remote repo-ում, origin-ում, origin-ում master-ը առաջ գնաց, հա, change-երով, իմ մոտ 5-ը դեռ, այստեղ արդեն մենք պարտադիր պետք է git pull անենք, որ ունենանք վերջին version-ը, վերջին commit-ը, git pull, այսինքն սա կատարվում է բոլոր developer-ների կողմից, դա նշանակում է, երբ որ դուք դեռ change եք արել, բայց pull չեք արել, ինչ-որ ժամանակ է անցել, շատ հնարավոր է, որ ուրիշ developer-ների թիմում աշխատողների change-երը pull, տենց push անելով, merge request կամ pull request սարքելով merge արվեն remote repo-ին, ընդհանուրին, բայց դա ձեր մոտ դեռ չլինի, այսինքն երբ որ դուք սկսում եք նոր branch սարքել, ուզում եք նոր branch սարքել master-ից, պարտադիր մի հատ pull եք անում, որ բոլորի change-երը գան ձեր մոտ, որ ձեր մոտ լինի ամենավերջին version-ը, որ դուք աշխատեք merge եղած բոլոր change-երի change-երը ունենալով։ Հիմա ես pull կանեմ, կտեսնենք, որ վերջին version-ը ինչ արեց, ահա, pull եղավ, տեսնում ենք, որ այստեղ ասում է, որ ես մի ֆայլը մի տող է փոխվել, դա իմ փոփոխությունն է իրականում, բայց կարող է լինել մեկ ուրիշի փոփոխությունը, հիմա git status-ով տեսնում ենք, որ ոչինչ չկա, change արած, հիմա git log-ով վերջի մի հատը, հա, տեսնենք, git log-ով տեսնում ենք վերջի commit ID-ն 0CD9, հա, git log-ում տեսնում ենք, որ 0CD9-ն է ամենավերջինը, pull արեցի, ու այսպես, այս պահից սկսած էլի նույն ցիկլը կրկնվում է, ես էլի նորից git branch եմ անում նոր պրոյեկտի համար, նոր task-ի համար, հա, task օրինակ 3, հա, 2-ն է նախորդը, էլի git checkout task 3, switch եմ լինում task 3-ի վրա, իմ change-երն եմ կատարում, էլի add, commit, հետո push եմ անում, էլի repo, գնում եմ pull request եմ սարքում, այսքան այսպես ցիկլը կրկնվելով, հա, այս 6 քայլը կրկնվելով, սովորաբար developer-ները աշխատում են shared repo-ներով, այսինքն նույն կոդի վրա փոփոխություն կատարելով, մի խումբ developer-ներ, այսինքն սենց են աշխատում, հա։ Այսքանը, ուրեմն commit արած branch-երը, եթե սխալ եք, սխալ անունով եք branch սարքել, commit-ից հետո կարող եք փոխել, եթե rename անել, եթե commit message-ը սխալ եք գրել, commit-ից հետո կարող եք message-ը փոխել, հա, commit git commit git git amend, հետո git m արդեն message-ը, այսինքն եթե մի բան սխալ է գնացել, ընթացքում դեռ շտկելու հնարավորություն ունեք, հա, միջև push անելը, ոնց որ թե այսքանն էր, ինչքան նախատեսել էի, ընդհանուր ցիկլը, հա, ոնց որ փակեցինք, հա, pull-ից սկսեցինք, մինչև PR սարքելը, հետո merge կլինի դա repo-ում, հետո էլի pull կանենք, էլի branch-երով կգնա։ Այսքանը, եթե հարցեր կան, կարող եք comment գրել, պատասխանեմ, եթե ինչ-որ բան ունեք ավելացնելու, կարող եք նույնպես comment գրել, ավելի լավ, հա, ինչքան շատ գրվի, ինչքան շատ իմանան, այնքան լավ։ Շնորհակալություն։